Դու խաշեմ, թե դվաձեղ անեմ։ Տեսար այդ թոռանդ։ Շորերը թակել է, գլխարկը դրել, քրոջ վրա գոռգոռում է, թե ես իմ պապիկն եմ։ Մեր Խաչիկը ճիշտ է էլի, էս երեխեն վունդերկինդ է դառնալու։ Դու ի՞նչ ես հագել, կապել, նստել, նկարվելու ես։ Գառնիկ, ձուն խաշեմ, թե ձվաձեղ անեմ։ Ինչի խաշես, ինչի ուտեմ, ուտեմ ուր գնամ, այդ դուռը ծածկի, սրտովս գնա։ Լավ, լավ, հո երեխա չես։ Յա, էս տղան ինչ եղավ։ Գառնիկ, Գառնիկ ջան, բաց արա, չես լսում, Գառնիկ։ Խոսիր, այ մարդ, ձեն հանի։ Այ մերես ի՞նչ է, ծնողական ժողով է։ Էն էլ դռնփակ, թոշակի է գնացել։ Էլ ո՞նց կլինի, խռովել է։ Գառնիկ, հոգուս հետ մի խաղա, ձեն հանի։ Ախր ի՞նչ է եղել է։ Օ, ես գիտեմ։ Մի րոպե։ Հայրիկ, հայրիկ ջան, այդ ես եմ, Քնարիկը։ Դուռը բաց արա։ Տղամարդուս տեսեք, տանը քիչ գործ կա անելու, շմավորի չափ էլ չկաս, առավոտները կգնաս խանութ, երեխեքի համար կաթ մածուն կառնես։ Սպասիր, այ մեր, ինչ կաթ, ինչ մածուն։ Պապ, լսիր։ Վաղը մյուս օրը ես ու Քնարիկը արձակուրդ կվերցնենք։ Դու էլ թոռներիդ կհավաքես ու կգնանք ծովափ։ Մենք էլ քանի տարի է չենք հանգստացել, Գառնիկ ջան։ Ինչ է եղել։ Էլ ինչ պիտի լինի, տնաշեն, մտել ես ներս ու Լավ էլ աշխատում է, դու քու գործն արա։ Պապիլուտի բալիկին, բուլիկին։ Դե։ Վայ, կարճ ենք ասի դե։ Իդե կարճ ենք, Արի, արի։ Ես ծուռ չեմ գցում։ Ո՞նց ես, ընկեր Թոշական։ Դե լավ էլի, ամոթ է, ամոթ։ Ասեցինք, թե էս ավազ-մավազը վերցնենք, հավաքենք մի տեղ, տանենք, թափենք, Այ մարդ, դե որ մենք անենք, բա տնային կառավարություն ինչ պետք է անի։ Դե լավ էլի, կառավարությունը։ Գառնիկ, Գառնիկ, ավազ-մավազը կհավաքենք, դե տոմս ուրես մեջ դուք եք։ Ունեմ, տոմս մի հատ։ Գառնիկը կունենա։ Ա, էս է, վերցրու։ Սարը գցի։ Օրեք-մորեքները թող, է, ասում եմ, երեխեքի համար մի տեղ վերցնենք, սարքեինք, որ երեխեքը խաղան, կարգին, հանգստանան ու չարեցին։ Ա, դե քչի էլի, զար քչի խաղանք, զահլատարանի։ Վերջապես էս անտեր բակը տեր ու տիրական պտի ունենա, թե չէ։ Դե բա մենք։ Մենք էլ մեր գործն ունենք։ Դե լավ էլի, ո՞րն է քո գործը, էլի, ամոթ էլ է, քեզ թողնեն առավոտից իրիկուն ու մենակ խաղաս, թանջու եք, իքի բիր, բեշ տորտ։ Սեյեք։ Ահա, հիմա էլ սեյեք։ Ինչ։ Շայց։ Գառնիկ! Շմավոն։ Շմավոն։ Կարգին խոսի, հասկանում, Շմավոն։ Շմավոն։ Շմավոն, հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Շմավոն, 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 խոսի, Շմավոն, խոսի, խոսի։ Շմավոն, Զապարոժեց։ Էկա, էկա։ Քու տունը շինվի, բաց արա դուռը էլի, բաց արա էլի։ Ինչ ես գոռում, արու, վերցու, բանալին ուր է։ Ինչ բանալին։ Էլ գարաժի բանալին։ Ինչ գարաժ։ Այդ թերթի բանալին։ Էլը կախած է։ Ես թևս ինչ արի։ Թևս ուր է։ Թևս։ Տոմսն ինչ է։ Էն տոմսը։ Տոմսը ուր է։ Գրբան, մի դու տեսեմ ես։ 664, 400, ոնց ես, իսկ գրբանս ուր է։ Գրբանս, գրբանս ինչ արիս։ 846։ Բանալին մոռացար։ Ա, ինչ բանալի։ Այ, քո տունը շինվի, հա, գժվել է։ Տեղ չի գնաս։ Աշխեն, Աշխեն, Ժիգուլի եք շահե, հա, ճիշտ է։ Ինչ Ժիգուլի։ Շահել եք, շահել եք։ Տիկին Աշխեն, ճիշտ են ասում, որ մեքենա եք շահել։ Ինչ մեքենա։ Դե շահել եք էլի։ Ո՞վ ասաց։ Դե ասում են էլի։ Տիկին Աշխեն, Վոլգա եք շահել։ Հա, շահել ենք։ Բա Գառնիկն ուր է։ Գառնիկ։ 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 Էդ որտեղ ես, որ հարկում ես։ Բա ես գիտեմ, որ հերկում եմ։ Գառնիկ, սպասիր, Գառնիկ, Խաչիկին կանչեմ։ Խաչիկի անունը չտաս, մեխանիկին կանչի։ Այ մարդ, բա մեջը մնաս խեղդվես։ Մեխանիկին կանչի։ Քոռանամ ես, սիրտը վատ է, բան էլ չի կերել։ Գառնիկ, Գառնիկ ջան, քեզ պահի, խորը շունչ քաշի։ Վայ, Աշխեն ջան, Ազիզ ջան, Վոլգա եք շահել։ Չէ, Վոլգա չի, էն փոքրերից է, որ մոտոր չունի, հա։ Չէ, ոչ, ինչ էլի բան ա։ Շնորհակալ եմ։ Խաչիկ ջան, հասի, փեսդ խեղդվում ա։ Աման, Օթանցքը, օթանցքը բաց արա։ Մեսրոպն էլ լիֆտում չխեղդվեց։ Գառնիկ, այդ ավտոյի պատմությունը ճիշտ ա։ Ճիշտ ա։ Գառնիկ! Գառնիկ, Գառնիկ, լսում ես։ Տոմսը թե ծախելու ես հարևաններին, ասա չես շահել։ Տոմսը կտաս ինձ, մի բան էլ ավել կտամ։ Լսում ես, Գառնիկ ջան։ Լսիր, լսիր, դու շամորթի խիղճ չունես, առուտուրի ժամանակ ես գտել, մի տեխնիկի կանչի գա։ Եկեք, եկեք, քանի լիֆտը կանգնած է։ Հա, բայց ինքը մեջն ա։ Գառնիկ, ինձ ասի, էդ ավտոն ճիշտ ա։ Տեխնիկը չէ։ Համար ասա։ Տոմսը ցույց տուր, ես անհավատի, որ շահել ես։ Գառնիկ ջան, ջուր բերեմ։ Այ քուր, դու էլ ջուր բերելու ժամանակ ես գտել։ Այ ինչ ա։ Գառնիկ, տոմսիդ համարը, տոմսիդ համարն ասա, իմ աչքով տեսնեմ։ Ախր ինչ ասեմ։ Այ Խաչիկ, շահել եմ, շահել եմ։ Դե լավ ես արել, մի հատ համար ասա, տեսնեմ։ Համարը։ Հա։ Ասեմ համարը։ Կարդա։ 64 80 07։ Էլի։ Սերիան ասա, տեսնեմ։ Սերիան։ Հա։ 076։ Վայ, Խաչիկ, էլի գնաց։ Դե ինչ անեմ, գնաց, գնաց։ Բռնեց։ Բռնեց էլի։ Խաչիկ, բռնեց։ Գառնիկ, բռնեց, բռնեց, Գառնիկ, Գառնիկ, բռնեց։ Հա, ճիշտ է, էս մեքենան մի բան չի, բայց մեր ընտանիքի համար լավ է։ Լավ է, լավ։ Մեկ-մեկ ինձ շուկա կտանես, խանութ, տոնավաճառ։ Հետո ես մեքենա քշել կսովորեմ, ինքս էլ կքշեմ։ Դե դու ինչ գործ ունես մեքենայի հետ։ Զգուշ, զգուշ, սվետաֆորին չխփես։ Ինչ սվետաֆոր։ Գառնիկ, թե դետալ-մետալ մասեր կլինի, անպայման ար։ Ես քեզ կսովորեցնեմ ինչ որ պետք է։ Էս է, կողքներովս անցավ, մի բարև էլ չտվեց։ Էլ ինչ բարև, սեփականատեր է։ Ստուգեցինք, շահեցինք, դրեցինք, ձեռ էլ մեր մարդկություն։ Չէի ասում, որ քիթը կտնկի։ Աշխենին նայեք, ոնց ա փքվել։ Բա Խաչիկը, Խաչիկը, ասա դու ինչի ես մեջ ընկել։ Էս բանալին ինչ եղավ։ Բանալին։ Բանալին ինձ մոտ է։ Մի անհանգստացիր։ Դու լավ էլի, լավ էլի, թող գնա էլի, գնա։ Թող։ Գառնիկ, պատուհանը փակիր։ Գառնիկ, բարև, մեծ ախպեր։ Է, ավտո է էլի։ Բարև, Գառնիկ։ Բարև, Գառնիկ Գասպարյան։ Բարի չեն, ավտոյին նայ, գալիս եմ։ Չոր ա, չոր։ Լավ էլ գույն է։ Է, պաշարնի գույն ա, մալոչնի լավ ա։ Չէ, մեր ճամփեքի համար հարմար չի։ Ինչի այ մարդ։ Ահա, ահա, ահա։ Լավ էլ պինդ ավտո է։ Սպասեք, սպասեք, ասեմ։ Դենը, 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 դենը։ Նախ էլ առաջ նեղվածք ա։ Դե, հավա բուն ա էլի։ Տեսեք, ջուր եմ բերում։ Այ Գառնիկ, դատարկ ջրով ավտոյի յուղը չես մաքրի։ Գառնիկ ջան, ճիշտ է ասում, ջուրը լավ չի, վնաս կտա։ Ոչ դու ես ճիշտ, ոչ նա է ճիշտ։ Ավտոն պետք է լվանա սոդայով։ Ա, չէ մի քացախով։ Դո դու ավտո ես ունեցել, որ մեծ-մեծ խոսում ես։ Դու այ մարդ, դու ավտո էլ եմ ունեցել, շոֆեր էլ եմ ունեցել, բայց չեմ տեսել, ոնց են ավտոն լվանում, հա։ Սպասեք, սպասեք, բոլորդ էլ սխալ եք։ Իմ կարծիքով ամենաճիշտը ժավելով մաքրել է։ Հələ մի դուս արի։ Այ մարդ, դուս արի, սա մի մարդիկ համար ժավելով լվանա։ Չէ, չէ, ինչը ուզում եք, լվացեք մեկ է, էս յուղը չի անցնի։ Յուղը հեչ, լավ էր, որ ես տոմսը զորով ստուգեցի, թե չէ պտի ճղեր, ոչնչացներ, քանի դեպք ա եղել, կորել գնացել է։ Գառնիկ, որ վերջացնես զենք կտաս, կամ ես սեկրետ դնեմ մեքենայի վրա։ Այ էդ սեկրետը լավ ա, թե չէ, մեկ էլ տեսար, ֆշտ, քշեցին տարան, քանի տենց դեպք ա եղել, հա։ Է, տանում են, տանեն, էլի։ Մեր Խաչիկին միշտ ասում եմ, ամեն խաղարկությանը մեզ համար մի տոմս առ էլի, լսում է որ։ Այ, հիմի ես եմ քեզ հարց տալիս։ Գնացքը գալիս է, դու մեքենայով մնացել ես գծերի վրա։ Ի՞նչ պիտի անես։ Տու, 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 տու կանեմ ու կփախնեմ։ Այ, աղա, այդպես չի լինի։ Էդ սխալ է։ Սա ի՞նչ նշան է, Գառնիկ ջան։ Էդ հեծանիվ է, նշանակում է զգուշացիր հեծանիվ է։ Հա։ Իսկ կողքինը։ Կողքինը պարզ է, որ դանակ պատարագ է, նշանակում է զգուշացիր ճաշարան է։ Գառնիկ ջան, օրինակ, ես էսպես եմ ցույց տալիս, ուր պիտի գնաս։ Ուր պիտի գնամ։ Երևի պիտի էսպես գամ։ Այ տղա, ես փակ շուկան եմ ցույց տալիս, դու ուր ես գնում։ Ճիշտ է, խախտեցի։ Գառնիկ, Գառնիկ ջան, եթե կարելի է, էս էլ ասա, սա ի՞նչ նշան է։ Էդ նշանակում է ձեն ծպտուն չհանես, հիվանդանոց է։ Իսկ սա։ Էդ էլ ասում է, թե զգուշացիր, կով է գալիս։ Հա, չմոռանամ, առավոտը կգնաս երեխեքին կաթ կառնես։ Հա, բա ի՞նչ պիտի անեմ։ Արի քնենք, լուսանում է։